Առողջապահության նախարարի մանիպուլյացիաները, մաս 1։ Առողջության համընդհանուր ապահովագրական համակարգի ներդրումից 100 օր անց առողջապահության նախարարը հերթական անգամ խուսափելով բանավեճից և վախենալով ճշմարտության հետ առերեսումից, Ազգային ժողովի փակ քննարկման ժամանակ հայտարարեց, որ համակարգի ներդրումից ի վեր իրականացվել է 68 հազար վիրահատություն և 1 376 հազար ամբուլատոր ծառայություններ, այսինքն՝ խորհրդատվություն և կոնսերվատիվ բուժման նշանակում։ Մանիպուլյացիան կայանում է նրանում, որ 68 հազար վիրահատությունից գերակշռող մեծամասնությունը սրտի ստենտավորումն է, որը որ մինչև համակարգի ներդրումն էլ կատարվում էր պետպատվերի շրջանակներում։ Այսինքն՝ համակարգը եթե չներդրվեր, միևնույնն է, պացիենտները այդ միջամտությունը ստանալու էին պետության վճարման հաշվին։ Ուստի, հարգելի տիկին նախարար, հանեք այդ թիվը 68 հազարից և կստանաք մի մասը, ովքեր որ շահել են առողջության համընդհանուր ապահովագրական համակարգի։